Հայաստանի Հովհանես Աբրահամյանին 2013 թվականի հուլիսի 31-ին Գուիրագիկի բորբոքում ախտորոշմամբ տեղափոխեցին Արմենիա բժշկական կենտրոն։ Երկու շաբաթ անց Հովհանեսը հիվանդանոցում մահացավ։ Շատուներ դպրոց հավարտելուց հետո ոսկերչության գնաց երկու տարի գնաց հետո չուզեցավ բանաներ դե միակ տղաներ մի հատ կորցրել էինք տարի 3 ամսական շատ վաղուց բանակ չուվարկեցինք օրինակ երկրկուսակցության անդամ դարավ ինք իր ուժերով հասավ մեր ամբողջ B1 թաղամասի երիտասարդականի փոխնախագահ որ ասեմ քաղաքականության հետ կոնենց խորացածեր չէ ուղակի իր ուժերի սահմաններում ներածի ինքը պատրաստ էր ամեն մեկին օգնելու որ ասեմ ծիրած աղջիկ ուներ չէ անցած տարի միշտ ասենք ասում էինք մինչև 25-ամյակը նշան են կամ ասենք տրնդեզի պահով հարսանիքը վատեց խառնեն միշտ կրկնում էր մամ չէ 15 թվականը 15 թվականը ինչեր էլ չհասկացա տղայի հարսանիքներ քյավառում էր, ասենք այդքան հերո չգնաս էլի, հարն էր, մինչև այդ անբան չէր ուզում, ասում էր, չէ, թող չգնա։ Այդ ուր առավոտ ասես լավ դե որ հիաճայլներով որոշել են, թող գնան ֆրանկան տղերք են։ Այդտեղ ցուրտ է եղել, դուրսն կանգնել են 3-4 հոգով դուրսը սառել էին։ Լավ մրսել էր, եկավ առաջի պարը, մինչև խորովածի քաշելը, փոքր աղբորոս հետ, քերո հետ լավ պարեցին, ինձ պարեց, այս ջուրը գնում էր, սենց ջուրը սենց իջնում էր ամբողջ դեմքի վրայով։ Երբ ու կտոր խորոված ակերել։ Խորոված են, որ տվեցին, ոչ նորմալ խորոված էր։ Այդ բաներ այսեն սև-սև կտորներն էր։ Այդ այղերը, թարապես ինքը սալատ հեղեն չիսի։ Այդ այղերը, վսե, ուրիշ ոչ։ Ընդհանուր այդ ամբողջ հարսանիքի կտրվածքով երկու բաժակ օղի ախմ։ Հարցեր ոչ ամեն մեկս 20 տարի ծիրացել են։ Այդ օրը Իրիկոնը եկել ենք, հաջորդ առավոտ գնացել է գործի, եկել է, գիշերը սկսեց հետ տալ։ Մեր մտքով ընդհանրապես չանցավ, որ կարող է թույնավորվի, մտածեցինք մրսել է, ստամոքսի խանգարում է։ Դեղ տվեցինք, ասենք միգուցե այդ աղիքները կմաքրի։ Ջրալի բյուրի էի անում, երկու կթալ ուտում էր, վազում էր հետ տալու։ Ամսի 31-ն էր արդեն ժամը, երեքի կողմերը, մամ ասեց, այդ ուժեղ ապրիստումներից կարող է Գուիրագիկս լինի։ Կանչեցի բժշկուհուն թաղամասի, սա էլ ձեռք էր տալիս, ես շոշափում էր փոր երեխեն դիվանին, պարկած 10 սանտիմ թռնում էր։ Երկու հատ լուծի դեղ էր խմել բարձր դոզայի, այդ եղած է ստամոքսի, այն որ ասման լրիվ կպցրել է ստամոքսի պատերին։ Գուիրագիկի պրիստուպ է բռնում, կամ աղիների հետ է կապված։ Անպայման շտապօգնություն կանչեք։ Սկորի զանգեք, տարեք մեր բժշկի, Գուիրագիկնա կամ Գուիրագիկնա կամ աղիքներնա, ես կոնկրետ չեմ կարա ասեմ, էլի։ Դրակած Գուիրագիկա, եթե դու տանը մենակ լինեք 25 տարեկան երեխի, տես ծավերի մեջ դրեր շիլա արեցին։ Տղայի մոտ Գուիրագիկի բորբոքային պրոցեսը մինչև անգամ կարող է պայթասնել։ Դե որ Գուիրագիկա, Գուիրագիկա մտածեցինք տանենք, հասցնենք մաքրել։
ասացավ։ Ոչ բարով, խերով է ծանոթ էր։ Եթե ուրիշներ կարող շատ լավ էլ օգնեին, փրկեին երեխուն։ Ես դուիշներ գալիս եմ, մտնում եմ Սոնուով նայեմ են, դերմը լրիվ նորմալ է, լեար, դեղապար, բոշկալ, ոչ չի պրոբլեմ չկա։ Դուիշկը այդ առիցից օգտվել, ավել ասեմ, ինչ չեն չներու, փորը լրիվ հեղու կա։ Մեզ ատենց բանանը, որ վախեստմա։ Հետո երեխին տակություն չուր էր, ընդհամենը 34 տակություն ուներ։ Ու լեկոցիտներն էլ, բիշկը մեզի բանանը, խապը մացված 5 անգամ նորմալից ավելա։ Լեկոցիտները տվել են լրիվ թղթերը, լրիվ վարչել են։ Ուրեմն օպերացիա ժամանակ, որ տանում ենք, այս թղթերը չի եղել։ Օպերացիանը 3-4 հետո նոր ինքը թղթերը վերեմա լրիվ կեղծած թվերով։ Անգամ տակությունը բռնե գրել է 38-ու 4-ը 6-ը։ 8-ու 4-ով ծրել եմ հիվանդ վիրահատության։ Չէ, տվել է տեսրա լեար դեղապար քուշկը լրիվ առողջ է։ Դե կայնի մտցնեմ գույրեղեկը հանեմ, էլի հույշ պետին։ Այ ծանոթ բժշկ։ Նպատակն է, որ նա գնացե վերել ենք մի բան տեսնեն, որ առողջ տղա է, լրիվ օրգան։ Դե կայնի գույրեղեկը մտցնեմ իր ուղան առնել։ Դե տվել է 19-ով 6։ 3 անգամ էս թղթերը կեղծեցին։ Բժշկների ուղի հիվանդ Ոնց ես տվես? Ոչինչ, պապճան, հիմա մի քիչ լավ եմ։ Լավ կլինես, մի անհանգիստ ասա, լավ կլինես։ Դժվար անցա, լավ կլինես։ Բիժիկ ջան, ոնց է տղուսի վիճակը։ Վիրահատությունը շատ լավ անց է, կույրաղիկը չի պայթե, չնայած շատ բորբոքված էր, նաև աղիների վրա կպումներ է եղել, դա էլ մաքրեցինք։ Մի բան էլ ենք կտրել, հիմա չհասկացել է դիճա։ Կպումներ ուներ աղիների։ Բացատրեց, որ մտամ մաքրել։ Հիմի երեխայի ասի, օպերացիան ոնց անցել։ Բա օպերացիան անցել է շատ ընտիր։ Երեխները լիցեցրի ճանապանել է, հարցին կասի, հով ջան, ոնց ես, բա լավ եմ։ Դուս եկավ լավ լինել գրես, որնա, որ համակարգին միացրել է, ժամանակ այդ պրոստուպես բանի ցավը անցել է, երեխին ասես լավ եմ, այդ բանի տակ ու չի պատկերացնում իրա մոտ ինչ արկա, ու նել մենք էլի։ Ինքը միջև արցի 11 կոմայի մեջ ընգնելը լրիվ գիտակցությունը տեղն էր, դաժը կոմայից, որ զարթնում էր պահի տակ, ինքը սենց հելնում էր։ Մեկ-մեկ որ հարցում ենք ասենք, հովիժան ոնց ես, ասում է լավ չեմ, ու սենց արցունքները սենց գնում էր, սենց գլուր գլուր ասենց գլուր։ Ասենք ու տեղը տացավում, ձերը տանում էր այդ կույրանքի կարերը։ Վերակեն լանջվեց առունք 6-որ դարկ երեխին, 3-4 օրա ոչի բան չես կերել։ Մի քանի գտալ սմետան տանք էլի կեր, երեխին 2 գտալ կերել ու բա հետ եմ տալիս։ Ու մնացինք մենք զարմացած, ոնց իրանք ու իրայք են բան արել, բայց նույն ձևի ուտմա, ոնց որ տուն էլ վերջի օրերը բան են արում, հետ եմ տալ, նույն էլ է։ Հետո եկավ այդ պալատի բժիշկը, որ 10-ին չէ, ինքն էլ օպերացիան մասնակցել է, էլի։ Բայց բժիշկին հարցրել եք, որ թթվասեր եք տվել։ Ավելի լավ էր կամաց մածունտայիք։ Օպերացիոն բժիշկը կանչեց իր սենյակը։ Ուզում են բարի կամերա մտցնային, որ ճշում տան, այդ ստամուկ թթվածին բան տան, երեխին հետ տա։ Առաջ օր էլի այդպես երեխին մի կերպ վատանում էր այդ բանի տակ, բերեցին, նորից համակարգիչներ միացրին, երկրորդ օրը նորից տարանք, նորից վատանում էր այդ բանի մեջ։ Չեմ ուզում, ասում են ինձ մի մտցրեք։ Մենք խնդրել ենք երկուսը։ Այո, աղաչում ենք պատմել, որ գնա։ Ցավը տանեմ, չեմ գնում, ասում են։ Երրորդ օրը նորից այդպես երեխի խնդրելով չէր գնում, ասում վատանում եմ։ Ես վատանում եմ։ Հանեցինք այդ բանից, ինքը հետ տվեց։ Հետ տվեց, ուրեմն ամբողջ այդ ստամոքսի այդ 6-7 օրվա այդ մամուլ, այսպես կանաչ այդ խորովածի կտորներ, այսպես բանա, այսպես լրիվ ստամոքի։ Հենց այդ էր էլի այդ երեխի ցավը, հենց դա էր, որ տալիս էր, ու բռնեցին, խապին մտցրեց օպերացիայի տակ։ Դրանից հետո թուլացավ երեխը։ Ուրախացեք, որ եթե ինքը արկներով չի կարողանում դուրս գալ, չէ՞ ստամոքսը դուրս գալի, չի մնում ներսը։ ՍՍԿՄ-ին, որ չգրգռվեր ստամոքսը, որ մի քանի գտալ գոնե բանաներ։ Կարելի էր ասել, որ ընդհանուր 10 օրվա կտրվածքով ինքը մի ափսե ճաշ հազիվակեր է։ 4-րդ օրը երեխան թուլացավ։ Շփոց լսեցի, դուռը բացեմ, տեսնեմ գլխապտույտ էր ունեցել, երեխան սենց նստած տուալետին, այս թևը 2 տեղով խփել էր պարի, մենք մտածեցինք գլխով ա կպել։ Դրանց հետո ընդհանրապես էլ չքայլեց ու սկսեց թրթռալ երեխան։ Այդ ընկնելն էլ երեխու իրաց ոնց ասած չզարտնացրեց էլի։
Մամ ծավում է։ Սարսեն սրճանս ծավում է։ Իրա մոտ սրանդի թունավորում է, որ նարկոսը տալիս են, ես թունավորում ուժեղանում է, կտրվածքել, որ տալիս են, մի անգամ ես մտնում այրան մեջ։ Այրան մեջ։ Դե սրանք չեն ասը մեզ բժիշները, մեզի գաղթեն պահամ էլի։ Վախեցան կարող բանով թորնային, կարտեյով միատ ուղեղը նային, կարտեն ուրեմ ծուստվեց, ուղեղը ասեցիր ուղեղին ոչի բան չկա, հետո որ գնացել են պատասխան բերելուց, ուրեմ ստե ինչ են ավելացրես, նյարդյա բան ու բժիշկին չեն պայմանավորվել իրար հետ, բայց ճիշտ է, ուղեղին բան չէր է, բայց կարդեն հայտնաբերել էր ականջի մեջ սպիկը, ինչ սպի եմ ասեմ ես նյարդյա բան, դա ասմա որ ինքը մրցել է, այդ սպիս բորբոքման ցիլա ուղեղին, ճիշտ է, կարդեն ցույց չի տալեն, բայց դա ես պատկերացնում, ես գիտեմ, բայց միատ պետք է քիթկո կորդը նայի, միատ էլ աշկի բժիշկը նայի, մենք կասկածում ենք ուղեղի վրա, ամսի 6-ին տարանք երեխին ականջի բժիշկի մոտ միկրոսկոպով նայեց, որ այդ բանը այսինքն քանի հազար անգամ մեծացտամա, ասես ձեր տղայի մոտ ոչ մի ականջում սպի էլ չկա, ոչ մի բան էլ չկա, այն մի սորը եկավ աշկի բժիշկը, աշկերը նայեց, որ մտամ ուղեղը նայեմ էլի, ասես ձեր տղային ոչ մի բան էլ չկա. Ուրեմ ես զգում եմ, որ ես նյարդյա բանով բժիշկը պսպսում են կաբին հետում էլի, հետո բրնեց մի հատ դեղ նշանակես, ատարեքս։ Երեք օրում պիտի խմեր երկու կոճը, նրթապահ բժշկուն կանչեցին, նյարվո վիրաբուժականի, էկ անայեց, ասեց էդ դեղը հանկարծ էլ չտան։ Բալա, բեր նորից տանեք մեզ սոնոտ, անենք, իստենք էլ ինչ է կատարվում, սոնոն ասես լրիվ իրա ոշկեքով բանով, լրիվ նորմալ է, բեր մի հատ էլ տանենք թոքերը նայենք, նորից տարանք թոքերը ռենգենարի, թոքերը ցույց տվեց, որ իրա մոտ լրիվ թոքերն են նորմալ է, ու ասում այն մատ լավ, այդ անալիզներն էլ գալում է, լրիվ նորմալ է, ինչ է կատարվում, ասում են ես էլ չեմ բանանում, ուզում եք բա բժիշ բերեք, անալիզ չեն վերցնում, սրտից մատից անալիզ են վերցրել, ուրեմն իրա մոտ արուն է, ինչեմ օպերացիան լրիվ նորմալ է 5 լիտր է եղել ամսի 9-ի դրությամբ իր մոտ եղել է արդեն 3 լիտր ու կես արվել կորցրել է նույնը դիա հերձարանն է տվել պարզվում է որ երեխան բացի գույրակից ուրիշ օրգանել են վնասել ու չեն ասեմ ու այնուսն է դու չեն ասեմ դի անգամ դիա հերձարանն էլ չասեց ոնց որ ասաց իրանց ապահովության համար ասեցի ինչ բժիշկ ուզում եք բերի բայց երբ չեմ տա տանեք չեն ուզում անգամ որ դուսել տանեն, որ չբացա հայտվի, էլի, որ եմ ու բան, բացեց, ճիշտ անկետան չտվեց։ Այսես թպրտում էր երեխեն, չի կարամ, այսես թպրտում է, որ բան այսես թպրտում է, ոտ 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 ձերով չել կարամ, հերրախով չել կարամ բրնել ձերը, ու երեխեն էլ ասում է, ես վարտանում եմ։ Ինձ ես ծավում է, վիրահատություն է արվել, տղան 12 հատ կար ունի, հնարավոր չի ծավեր չունենա, հետ վիրահատական վիճակ է, քիչ ժամանակ է պետք։ Այնքան գլուկոզ այնտե, որ նորմալս մեկ ու կես անգամ բարձր էր շաքարը։ Ասես բերեք տեղափոխենք, բան վերակի ընթանացում, եւ եթե ճիշտ ասած եթե մենք ենք սխալվել։ Քեզ կանչել են, բացատրել են, որ այդ երեխայի վիճակը ծանր է։ Դու ես ծնողին նայում, գալիս ես ասում ես երեխու վիճակը շատ ծայրահեղ ծանր է։ Անհապաղ վերակենդանացում է պետք իջացնել, որպեսզի չկորցնեք։ Մի հատը կորցրել էինք տարի 3 ամսական շատ վաղուց։ Տարի 3 ամսականում տվեցինք վերակենդանացում նոր ինֆեկցիոն, ասին երրորդ օրը կտեղափոխվի պալատ, բայց երրորդ օրը դիակը տվեցին ձեռներս ու բերեցինք տուն։ Էլի տղա երեխա։ Բժիշկ իրա հենց բաժնում 10-րդ օրը, բա նայրի կենտրոն անալիզ որ տանք կտանեք, տալիս տղեն ասեց, կտանեմ, կհասցնեմ, կբերեմ։ Բերեց տվեց բժշկի ձեռը, ասեցինք, ասեցին նորմալ է։ Բժշկին նայեց, բան նորմալ է։ Մահից հետո շաբաթը 10 օր լրացած էր, որ արդեն ողոքներ էին գրում, ասեցի հետին թվով չես գնա նայրի կենտրոնի տան, ասեցի մի հատ կոպիա բերես։ Հաջորդ հարավոտ բերեց, համատական ենք անում, բաժանում եք 5 անգամ
Ինֆեկցիան օրգանիզմի նորմալի բարձր է։ Համ բարձր է, համ էլ դու ասում ես նորմալ է։ 10-րդ օրն է, ամսի 10-ն, ու չի ասեմ, որ գոնե բերեք հասցնենք տանը, գոնե այդպես ինստիտուտը ինստիտուտում ինչքան կկարանային կհասցնեին։ Տունը գրավ կդնեինք, ազգությունը կկանգներ ոտի։ 11-րդ օրը նոր բան է, դեղ է նշանակում պինիցիլին։ Պինիցիլին 1000 միավոր բարձր դոզը։ Այդտեղ հասկեր է մինչև վատանալը։ Այդտեղ աբսենս է, տարբեր ժամերի աբսենտ բյուրեն, թելարած մսով կերա։ Այդտեղ ամբողջ օրը խոսում էր, խոսում էր բոլորի հետ։ Ինչ որ մի քիչ շարունակվի, արդեն կարող է մի քանի օրից դուն գնանք։ Այ հովոճան, ասի ախր այսօր շատ ես խոսացել, լիճ կնի, արի մի քիչ այդ կարավաթը դիչացնենք, մի կես ժամ գոնե պարկի հանգստացե, էստե քորս կինը լավ էլի ասեց հազմի, կամ ես 10 օր երեխո ձերը չեք լսե, այսօր խոսմա դու ասում ես ցուս մնա, դրամը այս ժամերն էլ մի ապսել նորից կերավ, սենց հարեց, վաղնել որ սենց ուտեմ, ես իմ արդեն առանց ոչ մի օգնությամբ ես իմ ուժերով կելեմ, կքայլեմ։ Այդ օր ուրախացան, ուրախացանք է բանը, արա բերեցին նստան քաման բանը, ասենք որ երեխան հարցակել էլի։ Ժամը դու մի անգամ գիտակցում ես կորցեցից։ Որ խշացինք բան քույրն է կարեստական շնչառությունը բանած, որ երեխեն գոնե հետ կամ ինչ է բերակի թանցումից գան իջացնեն ներքև։ Ես վատացավ իջցրին, կասկացեցին, որ իրան ինսուլ է խփել։ Նորից կատ է։ Սենց բանը մի կողմը սենց փետացավ երեխու էլի։ Հետո իջցրին նորից կատ է, ասին մի հատ ուղեղը նորից նայենք։ Էլի իջցրին նորից ուղեղը նային, ասին ուղեղը ոչի բանը չէ, ուղեղը նորմալ է։ Դե առավոտը պետ բաժնի վարը չգալեմ, ասում է, ձեր տղային դիագնոզը սննդի թունավորում է եղել։ Ասի հասնող կուիրանիկ չի եղել, ինքը իրա բերանու ասել։ Դա 13-ին որը արուն ուզեցին սենց պլազմաներով, արուն են բերել։ Հետո մեզ դոզայի անտիբիոտիկ դեղ ուզեցին, այդեղ ոնց որ այն բանը մտավ ուշ տարանձելի, որ ասեց ինգորի մոտորվա։ Պատկերացրին, որ ասենք կարա փրգվի էր երեխին։ Հետո ընդեղ ուրիշ մասնագետեր էին, բանեք են նայել էին, բան են արել, ասել են երեխայի մոտ այլան սեպսիզա։ Իրա հնարավոր չի փրգրելի, այդ ժամանակ ինձ չեն էլ ասել։ Պատկերացրեք, այդքան բաներից հետո երեխի գիտակցությունը գալիս գնում էր։ Որից ենք այդ կատեին, որ թոքերը նայեցին, ասեն երկողման թոքաբորված էլ խապեցին մեզի, ուրեմն երեխան ինչքան ուժեր էր, որ սենց ծևերը արունները սենց խփել էր, բանը չէր պարկը, այդ դոզա դեղի դոզաների տակ, ասում են ձի հանեք սից, փրգեք ինձ էլի։ Բաբ ջան, բերքի ինձ, դար ինձ դուց։ Բերին նորից ուժեղացրին, դոզան ուժեղացրին, նոր պարկացրին։ Ուրեմն իրիկունը 10-13 իրիկունը մտել եմ ժամի 10-ին, մոտը մտանք երեխու մոտ, ասենց հովո, ասենց ձեն տվեց երեխը, ասենց գլուխը բարձրացրեց, ասի հով ջան, ասի, ես մի գիշեր նա բաց։ Ոնց ես ենց արեց։ Ասի, եթե ես գիշերը դու հանե, դու պրգված ես, ասենց արեց ու… Ասկերը պակեց եմ սիշում։ Վերակ են թացում ասմամ, սենց ծեպեր տվեր երեխու թեղի մտի ես երեխան սենց լինի։ Չքան ամունի էթ հերթապաներ ունեին, զանգեցին, վարճանական կարչեցին, արդեն երեխեն էլեկտրաշոկի տակա, չեն կաղանում հետ բերել։ Երեխու մի հատ նայեմ, դուրս գամ, չէ չի կարի բանաթը, պատկանական զանգեցինք, ասի դու արի երեխու ինչու մի բան եղել, այս չեն թողում, որ մտնեմ մոտը,
Եկա անդրները ջարդելով մտանալ թե։ Մտանք արդեն բանը ուրեմն ցուցաթալն իր ով է սիրտը բանը 80-ը ուղիղ արդեն իջել էր 60։ Հետո մեզի դուրս անեցին բան 10 րոպե դու եկան ասին ապարատ անջատել են երեխեն չկա։ Սանին տարեկան տղեն ամենակ մահացավ 50,000 էլ տակ մի քանի ու բժիշկ են բաժանել շատ գող կրնենք դե բարեկան հարազատ մարդիկ են ես ձեզ ոնց ասեմ դա մեզ էլ ասում են հարազատ մարդիկ հարազատ մարդու երեխա 25 տարեկան հար անգամ ասցին որ միակ երեխեն է տար ճրակն է 50,000 դրամի համար 25 տարեկան տղուն սպանեց այդ իվանանոսը որ դիմել եմ բանն ասել են ձեր երեխան պետք է միած ստամոքսը լվային միած էլ համակարգը վերջանալ գնա քեզ ժամուրի շուշի բա Ստե որ տանկի միստը դիայարձեն, նույն բանը պետ ասեմ, ոնց որ կույրաղեք նա բորբոքվել, միստից ուրիշ պաճար բանկը բրնեն, իշտ դիայգնոզը չեն տա։ Հետո զանգեցին, այս արաբքիր բանն են զանգում, ասեմ բա բերենք, մեզի գոնե ճիշտ դիագնոզը կտակ, բերեք կտակ ճիշտ դիագնոզը։ Մինչև երեխան այնտեղ հասցնել է բան, նախ այս հիվանդանոցի զանգում են։ Տղաները իր այդ բժշկուհի մոտ նստած զանգում են ասում։ Ասում են, այս խոսակցություններ է գալը, որ ինչ որ ճիշտ իրան բան չտակ, էլի։ Նույնն էլ իրանք բացատրեցի, որ հիմա իրամոստանների թունավորում է եղել, որ նարկոսը տվել են, ուժեղացրել է, կտրվածել որ տվել են, միանգամից անցել է այրան մեջ։ Անգամ 8-րդ օրն էլ, անգամ երեխային հնարավոր է փրկել։ Մահանալուց հետո այս ցանոթ այդ բժիշկը սկզբից հիվանդանոցում տարածում է։ Ես միջև մտել եմ վիրահատել։ Մտամ իրան արել են։ Երևի կողից ուրիշ պատճառ է։ Տարածվա մտամ իրա տատին մահացել է, ոչկեքի հիվանդ է եղել, ոչկի բանով է մահացել։ Տեսնել է որ ուրիշ պատճառ էլ չեն կարող գտնել։ Երեխան որ այդ փոքր ժամանակ որ կոնքի ոսկորը որ ասել են ինչ որ տուբերկուլոզա բան, իրա թոքեն եղել է տուբերկուլոզ։ Ուղերնել է բանը, ուղերցել է հիվանդը, դրանից էլ պահացել է երեխան։ Տարել են երկու անգամ անալիզներ ենք հանձնել, որ ասում են ձեր երեխայի մոտ ոչ շիկ տուբերկուլոզը չկա։ Բաժնի վարի չէ այդ վերակենդանացման էլի։ Դա կանչեց, բացեց բերենք իր մեն ողնաշարից ծուսկ վեգալ են։ Մտանք իր մոտ բերես 4 ցենտ անալիզներ դրես դեմենես, ասես սա տուբա, սա չգիտեմ ինչա, սա ինչա։ Երեխայի մոտ լրի մաքուր է, իր մեն միայն ցանդի թունավորում է, ուրիշ ոչ մի բան չի եղել։ Որ արդեն մահանում արդեն երեխա։ Դի այնտեղ ինչ որ բան գրեն, ինչն է պատճառը։ Ողողերի սոկը, թարախի։ Դե արդեն ամեն ինչ արդեն բանանում են, որ ասում է թաղված է եղել։ Ջարդում են արդեն մեռնողի վրա։ Մի շոփ հետո դու նա նորից աշխատել է։ Առանց ամանչելու երեխո 10 օրը չէր լրացել։ Ամբողջ հիվանդանոցով տարածել էր, իրանք եկել են, ներողություն են խնդրեք, կներես, մեր երեխան հիվանդ է եղել, իր հիվանդության պատճառով կույրաղիքի պահովել մահացել է, դու մեղք չունես, մենք եկել ենք քեզ ներողություն խնդրենք, եթե նրա իրս ընդհանրապես չեք դեզի, եթե ես նրան տեսնեմ, կարող ասեմ երկու կես անեմ։ Ախր եթե հիվանդ լինեք, ասես չկարացան, էլի չփրկեց, չեղավ, ամբուժել է, բայց որ ինչ որ խափեն փողի համար 50,000 դրամի համար, ինչ որ բժիշկի փողը Հովանես Աբրահամյանի մահից հետո մասնագետների իրարամերժ եզրակացությունները ավելի են խճճել իրավիճակը, առ այսօր դեպքի առնչությամբ քրեական գործ չի հարուցվել։